Ուզում եմ քննարկենք հունիսի 12-ի ոչռագործությունը եւ միջազգային հանրության զրո արձագանքը նրան, ինչ հունիսի 12-ին Բաղրամյան Դեմիրճյան խաչմերուկում տեղի ունեցավ։ Ես 15 տարի եղել եմ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի պատգամավոր, Հայաստան ԵՄ հանձնաժողովի նախագահ, Եվրանեստի քաղաքական հանձնաժողովի փոխնախագահ եւ հիշում եմ մարտի 1-ից հետո, երբ որ կիրառվեց Չերյոմուխա, չկիրառվեց Զարյա 3։ Հունիսի 12-ին կիրառվել է Զարյա 3 հատուկ միջոց, որը ըստ կանոնակարգի կարող է կիրառվել միայն զինված հանցագործների վնասազերծելու համար, բայց ես հիշում եմ մարտի 1-ից հետո ինձ որպես եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահի, որպես պատգամավորի ամեն օր եվրոպական կառույցները, միջազգային կառույցները գամում էին անարգանքի սյունին, այն դեպքում, երբ որ կրկնում եմ Չերյոմուխան թույլատրված էր կիրառել հունիսի 12-ին, խախտելով բոլոր հնարավոր կանոնակարգերը, նախապես չզգուշացնելով խաղաղ ցուցարարներին, կիրառվել է Զարյա 3 եւ ինչպես հրապարակել է հետքը ժամկետն անց հատուկ միջոց, լուսաձայնային ռումբեր մոտ 25-ից 30 հատ, որի արդյունքում 100-ից ավել մեր հայրենակիցներ ստացել են մարմնական տարբեր վնասվածքներ, իսկ մեր հայրենակիցներից մեկի ձեռքը, դաստակը ամպուտացվել է, չնայած մեր հայրենակից ուն դաստակը ամպուտացվել էր, այնքան արժանապատվություն ուներ, որ ասեց ավելի լավ է մարդ ձեռք չունենա, քան շատերի նման գլուխ չունենա, եւ դրանից հետո Հայաստանում Ամերիկայի դեսպանատունը տարածում է հայտարարություն, կրկնում եմ, խաղաղ ցուցարարների հանդեպ, առանց զգուշացման կիրառվել է Զարյա 3 հատուկ միջոց, եւ Ամերիկայի դեսպանը տարածում է հայտարարություն, որտեղ կոչ է անում ուշադրություն սիրելի հայրենակիցներ, քաղաքացիներին է կոչ անում չկիրառել բռնություն։ Հիմա ես դիմում եմ, օգտագործեմ Նիկոլ Փաշինյանի տերմինը՝ եվրայոնջաների, եվրայոնջաներ։ Նախկին իշխանությունների ժամանակ մի ցուցարարի գլխից մի մաս, այսինքն մի հատ մաս պակասում էր, ձեր մարմնամասերը պատրում էիք, այսօր բոլորը լուրը եք, որովհետև ձեր քաղաքական շահերի համար ձեզ համար գոյություն չունի ոչ մարդու իրավունք, ձեզ համար գոյություն չունի ոչ խոսքի ազատություն, ձեզ համար գոյություն չունի ոչ քաղաքացու իրավունք, սա է ձեր երկակի ստանդարտները, բայց միևնույնն է, դուք չեք կարողանալու, դուք չեք կարողանալու ձեր խայտարակ լռությամբ լրացնել Հայաստանում իրական ժողովրդավարության ձայնը, որի առջև դուք հիմա բոլորդ ձեր աչքերը փակել եք։